Foto bir şey. Giriş. Bari verecek. Nasıl
Varınca Zorcan. Varınca oğlum. Varınca. Vah Gege. Galisek ben ara var. Gege. Իմ երեխաները սեն են ուզում վարչապետին բարելու։ Արա, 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 մեր լուսանը կարը չնը կարը, նենց է լուշաց են։ Աշկովով են գնում։ Գորիսեցի բժիշկները եւ շտաբօգնության վարորդները հերոսի նման կանգնած են եղել մեր հայրենիքի պաշտպանության դիրքերում եւ իմացեք սիրելի ժողովուրդ
մենք երբեք ամենադժվար պահին նույնիսկ ձեզ երբեք մենակ չենք թողի, մենք հող կդառնանք, մենք հող կդառնանք ձեր ոտքերի տակ, որովհետև մենք պարտք ունենք ձեզ վերադարձնելու, մեր խոնարհում ունենք ձեզ մատուցելու, մենք տուրք ունենք ձեզ տալու, և շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, որ այսպիսին եք, շնորհակալ եմ, որ հզոր եք և հաղթական։ Եվ ուզում եմ, որ Գորիսի գործարարները իմանան, մենք գիտենք իրեն ծառայությունների, զողությունների և նվիրատվությունների մասին, և մենք դժվար պահին իրանց երբեք մենակ չենք թողի, ես չեմ կարող ավելի մանրամասնել, բայց ուզում եմ հստակ, յուրաքանչյուր Գորիսի իմանա, որ իր ծառայությունը և վաստակը նկատված է և դարժանի է ամենաբարձր պետական մակարդակով գնահատանքի, և այդ գնահատանքին դուք անպայման կարժանանաք, սիրելի Գորիսցիներ, այսօր ես այստեղ եկել եմ Սյունիք, Սիսիան, Գորիս, Կապան, Մեղրի, Հայաստանի բոլոր քաղաքներից, բոլոր մարզերից, ներկայացուցչական խմբերով, այսօր Երևանից մենք միասնության ավտոերթ ենք կազմակերպել դեպի Սյունիքի մարզ, և դա արել ենք երկու նպատակով, առաջինը ի ցույց դնելու, որ թույլ չենք տա, որ որևէ մեկը Սյունիքը հակադրի մնացած Հայաստանին կամ մնացած Հայաստանը հակադրի Սյունիքին, ցույց տալու համար։ Ցույց տալու համար, որ Հայաստանը միասնական է, միասնական է, քան երբևէ, ցույց տալու համար, որ մեր միասնականությունն է մեր բոլոր խնդիրների լուծման ճանապարհը, չկա առանձին վերցրած շիրակցի, տավուշցի, լորեցի, արարացի, արմավիրցի, արագածոտնեցի, Վայոցձորից, Սյունիքից, Գեղարքունիքից, մենք բոլորս մեր երակներում, միրոպ է խացում եմ ժողովում, մեր երակներում, միև նույն արյունն է հոսում, և դա Արամ Մանուկյանի արյունն է, Դավիթ բեկի արյունն է, Գարեգին Նժդեի արյունն է, Զորավար Անդրանիկի արյունն է, Մոնթեի արյունն է, Վազգեն Սարգսյանի անունն է, մեր բոլոր նահատակների արյունն է, որով ողողված է այս հայրենիքի, այս երկրի ամեն քառակուսի մետր։ Մենք հարազատ եղբայրներ և քույրեր ենք, մենք մի օջախ ենք, մենք մի ընտանիք ենք, և թույլ չենք տա որևէ մեկի մեզ իրար դեմ հանել, մեզ իրար հակադրել, որովհետև եկել է հայ ժողովրդի միասնության պահը, որովհետև հայ ժողովուրդը այսօր մի օջախ է և մի ընտանիք, և այդ օջախի անունն է Հայաստանի Հանրապետություն, և այդ օջախի անունն է հայ ժողովուրդ Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Հիմա մեր ընթացիկ խնդիրների մասին։ Ժողովրդյան, Գորիսում և Սյունիքում և նաև Սիսիանում ի հայտ է եկել մի խնդիր, որը կապված է
արոտավայրերի եւ խոթարքների սակավության հետ։ Եվ դա մի խնդիր է, որը թվում է թե շատ բարդ հանգրվանի առաջ է մեզ բոլորիս կանգնացնում, բայց ես ուզում եմ ձեզ մի վիճակագրություն ասել, ժողովուրդ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության տարածքում կա ավելի քան 1 միլիոն, ուշադրություն դարձրեք, 1 միլիոն հեկտար արոտավայր Հայաստանի Հանրապետություն, 1 միլիոն հեկտար արոտավայր։ Այդ 1 միլիոն հեկտար արոտավայրից օգտագործվում է ուղիղ կեսը։ Այսինքն մենք 500,000 հեկտար արոտավայր ունենք երկրում, որի վրա խոտը աճում է, չորանում է բնական վիճակով։ Եվ այսօր մենք խնդիր ունենք ճիշտ կառավարել մեր ռեսուրսները։ Եվ մենք դեռ վաղուցվանից այս թեմայի վրա աշխատում ենք, ինչու չի օգտագործվում, որովհետև շատ արոտավայրեր ճանապարհների պատճառով անմաչելի են, եւ մենք ինչպես հանրապետության ճանապարհները, այդպես էլ արոտավայրեր տանող ճանապարհները պետք է կառուցենք, որպեսզի մեր իրականում այսօր երկրի անասնագլխականակը ինչքան կա, դրա մոտավորապես երրապատիկը կարելի է այդ արոտավայրերի վրա պահել։ Երրապատիկը, խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Խոթարքների մասով Հայաստանում կա 121,000 հեկտար խոթարք։ Այդ 121,000 հեկտար խոթարքի 31,000 հեկտարը չի հնձվում։ Եվ կերային կուլտուրաների մշակման մասին Հայաստանում կա 400,000-ից ավել, հեկտարից ավելի վարելահող։ Այդ 400,000 վարելահողի կեսը ընդհանրապես չի մշակվում։ Եվ մենք այդ առումով ընդհանրապես խնդիր չունենք։ Մենք այսօրվա մեր գլխականակը կարող ենք երապատկել։ Խնդիրը ճիշտ կառավարելու մեջ է։ Այդ հողերի վրա վարելահողերի մի մասը կարելի է օգտագործել կերային կուլտուրաներ աճեցնելու համար։ Հաջորդ մասը խոթարքները, չհնձվող խոթարքները կարելի է հնձել եւ օգտագործել։ Արոտավայրերը կարելի է դարձնել մատչելի եւ դրանով բոլոր հարցերը լուծել։ Բայց իհարկե մենք հրատապ անելիքների անհրաժեշտությունը տեսնում ենք եւ անպայման Սյունիքի մարզի այն ֆերմերներին, ֆերմերային տնտեսություններին, ովքեր ունեն խնդիր արոտավայրերի եւ խոթարքների կորստի հետ, մենք իհարկե նաև նրանց աջակցության ծրագրերի մասին անպայման կմտածենք, բայց մեր տրամադրությունն ու տրամադրվածությունը պիտի լինի այն, ոչ թե այն, որ մենք վայ խոթարքի կամ արոտավայրի պակաս ունենք, ոչ, մենք չունենք։ Բառացի այսօրվա մեր եւ խոշոր եւ մանր եղջերավոր անասունների գլխականակը մեր խոթարքներով եւ արոտավայրերով առնվազն կարելի է երապատկել։ Եվ մենք այո աջակցության ծրագրեր ենք իրականացնելու, որպեսզի այս խնդիրները լուծենք։ Դա անասնագլխականակի կառավարման խնդիր է, դա մասնագիտական խնդիր է եւ կառավարությունը ամեն ինչ կանի այդ խնդիրը լուծելու համար։ Սա տնտեսական մասով, սև ջրի հետ կապված իրադրության վերաբերյալ։ Մեր դիրքորոշումը միանշանակ է եւ աներկվա։ Ընդ որում մեր դիրքորոշումը պաշտպանում են մեր միջազգային բոլոր գործընկերները՝ Ռուսաստանը, ԵԱՀԿ, Մինսկի խմբի համանախագահ մյուս երկրները, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ադրբեջանի զորքերը միանշանակ եւ աներկբա պետք է դուրս գան մեր երկրի սահմաններից անդին, եւ այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Մենք այսօր աշխատում ենք այդ ուղղությամբ եւ սերտորեն աշխատում ենք Ռուսաստանի Դաշնությամբ մեր գործընկերների հետ, աշխատում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետ, եւ մեր պլանը հետեւյալն է. Ա. Ռուս սահմանապահները պետք է տեղակայվեն, եւ շնորհակալ եմ, որ ռուսաստանցի մեր գործընկերները համաձայն են այդ տարբերակին, տեղակայվեն սահմանի երկայնքով մի քանի, մոտավորապես 1 տասնյակ, այսպես ասած, սահմանային կետերում, որից հետո տեղի ունենա զինված ուժերի հայելային հետ կաշխում դեպի մշտական տեղակայման վայրեր,
որից հետո միջազգային հովանու ներքո տեղի ունենա սահմանի դեմարկացիա եւ դելիմիտացիա Սոտք Խոզնավար հատվածում։ Ես էլի խնդրում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, շատերը փորձում են եւ պիտի փորձեն ձեզ վախեցնել դեմարկացիա դելիմիտացիա տերմիններով, բայց պետք է մենք այդ տերմիններից չվախենք, որովհետեւ ցանկացած անկախ պետություն ի վերջո հանգելու է սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիա անելու անհրաժեշտությանը։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ Գորիս Մեղրի հատվածի, ուրեմն սահմանային պահպանության խնդիրներին եւ ձեզ մի տեղեկան կարդալ այսպիսի, որպեսզի տեղեկացված լինեք։ Ուրեմն ներկայումս Հայաստանի Հանրապետության հարավ արևելյան սահմանը անցնում է Սյունիքի վարձով, որի համար առաջացել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի տեղակայման հարց։ Ներկա պահին սահմանապահ զորքերը պահպանություն են անցել սահմանային բնագիծ Գորիս Կապան հատվածում, որի երկարությունը 115 կիլոմետր է։ Այդ հատվածում նախատեսվում է կառուցել թվով 8 հատ ուղեկալ, այն է Գորիս համայնքի Չիլսվում ժողովուրդ։ Բայց այս սկզբից որ նենց խոսում էի, լսվում էր, չէ՞։ Դե բայց այս տեքստը դեն չեմ կարա կարդամ ժողովուրդ, ասենք հիմա պատկերացնում եք մոտավորապես հենց այդ հատվածում նախատեսվում է կատարել։ Լավ, ես կտորը, լավ եկեք ես հատվածները ունեմը բանում, կապանում կկարդամ, որպեսզի խոսքը նրա մասին է ժողովուրդ, լավ ես տեղեկանքը, որ հիմա այն հատվածներում, որտեղ անցել է մեր սահմանապահ զորքերի հսկողության տակ, կառավարությունը 2.5 միլիարդ դրամ է հատկացրել, որպեսզի այդտեղ սահմանապահ ուղեկալներ կառուցվեն եւ սահմանային պահպանությունը լինի տեղի ունենա բարձր մակարդակով։ Եվ ես ուզում եմ ձեզ մի բան ասել, այո, այդտեղ մենք արագության խնդիր ունենք մի շատ տրիվիալ պատճառով, որ մենք փորձում ենք եւ ուզում ենք ամեն ինչ անել օրինական ձևով։ Նույնիսկ ես հիմա հանձնարարում եմ, ասում եմ, գնացեք ուղիղ առանց մրցույթի, գնեք, տարեք, դրեք, բայց ընթացակարգերով անցնում են եւ առաջկայում մեր այս սահմանային հատվածը կլինի լիարժեք վիճակում։ Հաջորդ խնդիրը իհարկե մեր սահմանային անվտանգության մասին է։ Ժողովուրդ ջան, երբ որ մենք սովորաբար խոսում ենք սահմանային անվտանգության մասին, մեր միտքը սովորաբար գնում է սահման եւ հասնում է սահմանում կանգնած զինվորին։ Բայց ես էլի ուզում եմ ձեզ ասել, որ սահմանի եւ արտաքին անվտանգությունը զինվորից ոչ թե սկսվում է, զինվորով ավարտվում է։ Սահմանային անվտանգությունը սկսում է այստեղ, սկսում է այն փողոցի երկայնքներով, շարված կրպակների աշխատանքով, սկսում է նրանից, թե մենք գործարարները, բիզնեսը ինչքան հարկավճարում պետական բյուջե։ Սա է ամենակարևորը, որ մենք պետք է արձանագրենք։ Պետական սահմանի պահպանությունը այն 100 միլիոնավոր դոլարներն են, որ Սյունիքի մարզից ձեզ հայտնի պաշտոնյաների միջոցով հոսել են դեպի օֆշորային գոտիներում գտնվող հաշվի համարներ։ Եվ ես ուզում եմ ասել, այն մարդիկ, ովքեր Հայաստանը, ամբողջ Հայաստանը, մնացած Հայաստանը ուզում են հակադրել Սյունիքին, ինչ որ Լեռնահայաստանի գաղափարներ են իհայտ բերում եւ այլն, եւ այդպես շարունակ, ես ուզում եմ ասել, որ այո, այդ մարդկանց հայրենիքը Սյունիքի այդ մարդկանց համար հայրենիք չէ, այլ օֆշորային գոտում գտնվող հաշվի համարները լիցքավորելու աղբյուր, այլ հատկատներ վերցնելու աղբյուր, այլ գրուզավիկներ աշխատացնելու աղբյուր, այլ սեփական սպաներով ժողովրդին պատկանող հարստությունը Զանգեզուրի պանձամոլիբդենային կոմբինատի պտտելով իրենց ու հարազատների գրպանները լցնելու աղբյուր,
սամանային մաքսային տերմինալներ աշխատացնելու աղբյուր եւ մենք դրած այդ բոլոր աղբյուրները կտրելու ենք եւ վերադասնելու ենք ժողովրդին Ինչու միչեւ հիմա չեն կարե Ինչու միչեւ հիմա չեն կարե Այսօր մարդիկ կան Այսօր մարդիկ կան անգամ Գորիսում, Սիսիանում, մնացած քաղաքներում, որ իրենց փորձում են իրենք իրենց ներկայացնել որպես բարեգործ։ Դուք բարեգործ չեք։ Դուք զինվորի գործ, զինվորի հացը գողացածներ եք։ Եվ դուք պետության առաջ ձեր պարտավորությունները հատիկ-հատիկ կատարելու եք։ Հիմա բայց հարց կծակի։ Ինչու միչև հիմա այդ ամեն ինչը չի արվել։ Մի պարզ պատճառով, ժողովուրդ ջան, որովհետև այդ ամեն ինչը անելու ինստիտուցիոնալ մեխանիզմներ չեն եղել։ Ձեզ թվում է Գորիսում, Քաջարանում, Մեղրիում, ոմանք ինչի են առանձնապես ակտիվացել, որովհետև 2020 թվականի սեպտեմբերից սկսել է Հայաստանում սկսել է գործարկվել Ապորինի գույքի բռնագանձման մասին օրենսդրական կարգավորումները Էս իրենց բունտար ներկայացնող համայնքների ներկայացուցիչները համայնքների որոշ ղեկավարներ նրանց քրեական օրենսգիրքն է սպասում եւ քրեակատարողական հիմնակները Բավական է հերիք է նրանք օգտվեն եւ չարաշահեն մեր համբերությունը նրանք չարաշահեն մեր սիրո եւ համերաշխության հեղափոխությունը նրանք չարաշահեն մեր թավշա հեղափոխությունը Այս ընտրություններում թավշա մանդատը փոխարինում ենք փոխպատե մանդատներով Եվ բոլոր մեխի գլուխներին, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմինների, հատ-հատ սրանով արմատախիլ են կանելու ձեր օգնությամբ, ձեր մանդատով։ Եվ այո ասում եմ, այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացին դուք բոլորդ պիտի ձեր պատասխանը տաք հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին դուք բոլորդ պիտի պատասխանը տաք մարտի 1-ի մարդասպաններին դուք բոլորդ պիտի պատասխանը տաք Դաշնակցական Պողոս Պողոսյանին, Պապլավոկի Զուքարանում, ծեծելով սպանողներին։ Եվ էլի ասում եմ, բոլոր ընդհուպ են դաշնակցականները, ովքեր այս ընտրություններում կքվյարկեն Պողոս Պողոսյանին, ծեծելով սպանածների օգտին, Այո, նրանք կպղծեն իրենց կուսակցության դրոշը, կպղծեն իրենց կուսակցության անդամի արյունը։ Եվ մենք այս ընտրություններում ժողովրդի իշխանությունն ենք վերահաստատելու Հայաստանում։ Եվ այս ընտրություններում ժողովուրդը պիտի պատասխանը տա բոլոր այն Դեպքերի համար, առևանգված գորեսցիների ու քաջարանցիների համար, որոնք առևանգվել են պատվալներում ծեծվել են, նվաստացվել են, այս ընտրությունները պետք է լինի այդ ուժերի պատասխանը, որից հետո, այս մանդատով, յուրաքանչյուրին իր տեղն ենք դնելու ժողովրդի մանդատով, և դուք, Արեք ձեր քայլը եւ ընտրություններից անմիջապես հետո կտեսնեք այս մանդատը գործողության մեջ Մեղրիում, Քաջարանում, Գորիսում, Սիսիանում
Esa. Esa in kvyatertika. Vorov duk piti tak. Hayastane yerkar tariner. Gegekats. Tantesakakakan. Gegekogh elita e patasxana. Es kvyatertiki vra. Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու անունն է գրած եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր պատասխանը տա ես պատերազմի ավարտի օրը եթեր մտա եւ Հայաստանի քաղաքացիներին կոչ արեցի պատրաստվել քաղաքացիական վրեժի ահա հունիսի 20-ն է քաղաքացիական այդ վրեժի օրը Եվ այդ գրեվ վրեժի գործիքը մեկն է, քվյաթերթիկ համար 3, քվյաթերթիկ համար 3, մենք, ասում են, ժողովուրդ ասում են բան անում, ասում են Փաշինյանը բան անում, գոռում է, էլ չեն հասկանում, որ պետք է սենց խոսած, որ են քեղչ հանրավայքի վերջի մարդիկ լսեն։ Հիմա վերջում գոնե լսվում, հա? Շատ լավ է։ Եվ ուրեմն, հունիսի 20-ին, ժողովուրդ, մենք նույնիսկ չենք ասում, գնացեք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք մեր օգտին։ Ես չեմ ասում գնա ընտրական տեղամաս եւ քվեարկի իմ օգտին։ Ես ասում եմ գնա ընտրական տեղամաս եւ քվեարկի քո օգտին, յուրաքանչյուրդ քո օգտին։ Յուրաքանչյուրդ քո երեխայի օգտին, քո ապագայի օգտին, քո քաղաքացիության օգտին, քո ինքնիշխանության օգտին, քո անկախության օգտին, քո պետականության օգտին։ Եվ ուրեմն գնացեք ընտրական տեղամասեր, արձանագրեք, էլի ոչ բռնի, էլի ժողովրդական, բայց այս անգամ Պողպատյա հեղափոխության հաղթանակը, գնացեք եւ արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա։ Եվ ուրեմն ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովին։ Եվ խոնարհվում եմ բոլորի առաջ։ Հզոր, հզոր, հզոր գորիս։ Հզոր, հզոր, հզոր գորիսեցիներ։ Հզոր, հզոր, հզոր Սյունիք։ Հզոր, հզոր, հզոր սյունեցիներ։ Եվ ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում, ազատ եւ երջանիկ Արցախում։ Եվ այս հրապարակում կուտակված հզորագույն էներգիան մենք չենք կարող չփոխանցել Գորիսի փողոցներ, Գորիսի Մեր հաղթական երթը անցնում է Գորիսի փողոցներով։ Խորհրդում եմ բոլորի տարած։
Gnatic, George, Gnatic.